Նոր օրենքի համաձայն այս տարի Նինոսմինդայի եւ ախալ քաղաքի շրջաններն ունենալու են մեկ մաժորիտար падգամավոր։ Այդ իսկ պատճառով Հենզել Մկոյանի նախընտրական քարոզարշավը շարունակեց նաեւ ախալ քաղաքի շրջանում։ Падգամավոր եւ կառավարող կուսակցության ներկայացուցիչներն առաջինը եղան Դադեշ գյուղում։ Ախալ քաղաքի շրջանում ոչ բոլորն են ծանոթ Հենզել Մկոյանի հետ, սակայն նրա քաղաքական գործնությունը քաչատեղյակ են։ Բազմից են լսել, թե ինչպես է հարևան Նինոսմինդայի շրջանը ծաղկունք ապրում։ Արագորեն լուծում են գյուղացների տասնյակների հասնող հիմնախնդիրները։ Երկար տարիներ մատնված լինելով անուշադրության դադերցիները կատարել են իրենց ընտրությունն ու այս անգամ անսխալ։ Հենզել Մկոյանի աշխատանքային գործունեությանը անձամբ ծանոթ չեմ, բայց լսել ենք իրեն բարի համբավի ու կատարած գործերի մասին։ Մենք հույսով ենք, որ ասենք մեր գյուղի, մեր շրջանի համար նույն բանը կանի, ինչ որ արել է Նինոսմինդայի շրջանի բնակչության համար։ Մենք մեծ սպասելիքներ ունենք իրենցեն, ունենք շատ խնդիրներ գյուղը, հուսով ենք մեր բոլոր խնդիրները կլուծվեն։ Այսօրվա դարությամբ մեր գյուղը կանգնած է իշխանության կողքին, իշխանության թեկնածուն Հենզել Մկոյանն է, մեր գյուղը լրիվությամբ պատրաստ է աջակցել Հենզել Մկոյանին, հետագայում կտեսենք իրեն աշխատանքը։ Ողջունում ենք մենք մեր համագյուղացիներով միասին։ Այսօր մեզ մոտ է հաջողել մեր պարլամենտի ներկայիս անդամ Հենզել Կարապետի Մկոյանը, գործող անդամ է։ Այսօրվա դրությամբ ինքը առաջադրվել է մեծամասնական պատգամավոր 41-րդ կուսակցությունից, որը համարվում է Վրաստանի երազանք դեմոկրատական կուսակցությունը։ Նրա հետ մեկտեղ կուսակցության մեջ է գտնվում նորից մեր հայ ազգի զավակը կուսակցության կողմից, ու այսօրվա դրությամբ իմ խնդրանքս է, որ բոլորս միաձայն մեկ մարդու նման հոկտեմբերի 8-ին մեր ձայնը տանք Հենզել Կարապետի Մկոյանին։ Բացի թեկնածու լինելուց Հենզել Մկոյանը նաև գործող պատգամավոր է։ Դադերցիները տեղյակ լինելով նրա հնարավորություններին և յուրաքանչյուր խնդրի լուծման շուտապույտ արձագանքին շտապեցին ներկայացնել իրենց ուզող հարցերը։ Հարցերը, որոնք տարիներ շարունակ ծանրացել են ժողովրդի ուսերին։ Հենզել Մկոյանը որևէ խնդրանք կամ պատասխան չթողեց, այնինչ անհրաժեշտ է գյուղացում պետք է արվի։ Вот вы говорили об интеграции армянского народа в грузинское общество. Есть множество программ, приходят учителя, учат, у кого-то получается, у кого-то нет. Но это же, мне кажется, нужно снизу сделать. У нас здесь нет детского сада. Это первая проблема. Вторая. Наша деревня побеждала во многих спортивных конкурсах. В том числе и по баскетболу, и по футболу. Но что они делают? Опять они работают на своих полях, и у них нет будущего. Просто им нужен человек, который бы их профинансировал. Спонсор им нужен. Երկաթի ձփակին են յուղից դուրս ելել, հնարավորություն չկա, որ քարտոզը բերեն ամեն ինչ։ Իգա խոստային գնալին, հələ մինչ այսօր է ճշաբանում կա։ Մի հատ ճանապարհնիկ է ծերի շուտով չոն, մի անասուներ հանքի է դա։ Մի անեսարն է, էներգի դուշեր կա 2010-2000 աշխար, մի մար արդի։ Ճանապարհ։ Դեր անունը ինչպես Հակոբյանի, ուրեմն խնդրանքը շատ ճիշտ է։ Մենակ այդ խնդրը Դադեշ, Սունդաչ, ուրեմն այդ Նինոսմինդայի գյուղերը, Գոնդուրաս, ուրեմն Նամզարա, Ղուլալիս, Փոգա, բոլոր Գանձա գյուղերներ այդ հարցերը կա։ Մենք այդ հարցը կբարձրացնենք վարչապետի հետ, որ համապատասխան ճանապարհներ սարքեն, որպեսզի ասենք անասունը գնա հանդ։ Դադեշ գյուղից կառավարող կուսակցության ներկայացուցիչները ուղևորվեցին դեպի Կարծախ։ Հենզել Մկոյանը ծնունդով Նինոսմինդայի շրջանի Սաթխա գյուղից է, սակայն ախալ քաղաքի շրջանում նրան դիմավորեցին նույն ոգևորությամբ, ինչպես Նինոսմինդայում, քանի որ գյուղացուն վստահելի ղեկավար է հարկավոր, այնպիսին, ինչպիսին Հենզել Մկոյանն է։ Այսօր մեր մոտ իր հերթական ընդդրական կամպանիան է կատարում մեր ջարդարցի Հենզել Մկոյանը։ Ընդրաշավի
առաջին վայրը ընդրել է Կարզախ գյուղը։ Դա արդեն ինչ-որ բան նշանակում է։ Ես չեմ ուզում երկարացնել, որտեղ Հենզել Մեգոյանը ինքնաթիռ սարխացի է, դուք Կարզախցի, եւ հին պատմություն կա, թե ինչպես Կարզախցիները օգնեցին սարխացիներին այն ամենածանր ջարդի տարիներին 1921 թվականին, եւ այսօր երևի Հենզելը ինքը այդ պատմությունը իմանալով առաջի վայրը ընդրել է Կարզախ գյուղը։ Հենզել Մեգոյանը իր գործնեության 17 տարիների ընթացքում որպես պատգամավորի կարողացավ ոչ միայն կայանալ որպես քաղաքական գործիչ, այլ դառնալ իր ընդրողների համար ընդհերապահ հեղինակություն և լիդեր։ Վրացական պետությունը ևս նրան ճանաչեց որպես երկրի հայության իղձերի և ծրագրերի արտահայտիչ։ Ահա թե ինչու այսօր բոլորս կոչ ենք անում ձայն տալ գործարարը հեղինակավոր, ողջ ժողովրդում հարգված և սիրված Հենզել Մեգոյանին և նրա կուսակցության վրացական երազանքի օդին։ Այժմ արդեն նաև Ախլքալագի օկրուգի մարտավոր, դուք արդեն բոլոր դիմացաք, որ վերջին օրերի ընթացքում արդեն մեկ պատգամավոր են ընտրում Վարդանովկայի և Ախլքալագի կողմից։ Նախորդ ես իմ անունից որպես կարզախցի ցանկանում եմ նրան հաջողություն և իհարկե իմ անհատական ձայնն եմ տալիս և նույնն էլ պահանջում և խնդրում եմ գիտակից կարզախցիներին, որ տան իրենց ձայնը Հենզել Մեգոյանի օգտին։ Ես սիրալի կարզախցիներ, Հենզել Կարապետի Մեգոյանը ես դարձյալ նորից կկրկնեմ, նա ջավախ, Սամսխե ջավախ ռեգիոնում ճանաչված անձնավորություն է, նա երկար ժամանակ աշխատել է Բագդանով, ավելի ճիշտ Նինոց Մինդայի շրջանում, և նա իր աշխատանքները կատարել է փայլուն ձևով։ Այսօր կարզախցիներ, ես կոչ եմ անում բոլորին, այսօր ընտրության օրը, եկեք մենք միաձայն ընտրենք 41-ը, մենք բացի օգուտից ոչ մի բան չենք շահել, ես նորից կկրկնեմ, այդ եվսոր ամենաճիշտը։ Այն բոլոր հիմնախնդիրները, որոնք Նինոց Մինդայի գյուղերում վաղուց լուծված են, կարծախցիների համար երազանք են։ Գյուղում այսօր կան հարցեր կապված գազի, ջրի, ճանապարհների հետ, բացի այդ բազում կենցաղային խնդիրներ։ Դրա համար Կարծախի բնակիչները համոզված են, որ իրենց կատարած ճիշտ ընտրությունը այդ հիմնախնդիրներին կտա շուտափույթ և դրական լուծում։ Հեշտական գյուղը, որտեղ կառավարող կուսակցության ներկայացուցիչները հանդես եկան իրենց ծրագրերով, բոզալին էր։ Գյուղացիները արդեն հասցրել էին ծանոթանալ թե մեծամասնական, թե համամասնական թեկնածուների կենսագրությանն ու գործնեությանը։ Արժանապատվորեն ընդունելուց և ավանդական աղուհացը կտրելուց հետո գյուղի մտավորականները հավաքվածներին ներկացրեցին թեկնածուների արժանիքները։ Այսօր մեր հյուրն է Վրաստանի մեծամասնական կուսակցության, վրացական երազանք կուսակցության մեծամասնական թեկնածու պարոն Հենզել Մեգոյանը։ Իր գործնեության 17 տարիների ընթացքում որպես պատգամավորի Հենզել Մեգոյանը կարողացավ ոչ միայն կայանալ որպես քաղաքական գործիչ, այլև դառնալ իր ընտրողների համար անվերապահ հեղինակություն և լիդեր։ Ես լինելով ծնունդով Նինոց Մինդացի, Քաչատեղյակ եմ Հենզել Մեգոյանի կատարած բարեգործական և մարդասիրական աշխատանքներին, և հույսով եմ, և հավատացած, որ ընտրվելով Ախալքալաքում
նույնպես պատգամ, որպես պատգամավոր նույն աշխատանքները պարոն Մկոյանը կկատարի նաև ահագքալակի շրջանում եւ նրա հարակից գյուղերում։ Հաջողություն։ Իր պատգամավորության 17 տարիների ընթացքում Հենզել Մկոյանը մեզ ներդրում է ունեցել հայապահպանության հայմշակույթի զարգացման գործում։ Նա շատ աշխատանքներ է տարել, որպեսզի Ջավախքում կառուցվեն հայկական եկեղեցներ, կանգնեցվեն Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված ուշակոթողներ, սակայն կան հարցեր, որոնք դեռ հուզում են ժողովրդին։ Ես լինելով մանգավար խնդրազգել եմ, եթե հնարավոր է հայկական դասագրքերի ծառավունի այսօր մեր Ջավախքի հայկական դպրոցները Եվ եթե հնարավոր է մի քիչ թեգուս ֆակուլտատիվ ժամերի հաշվին ոչ վախենալով հայ ժողովրդի պատմություն, որպեսզի մենք մեր պատմության հետ ծանոթ լինենք, որովհետև եթե մենք չունենք անցյալ, մենք ապագա չենք կարողանում ունենալ, դրա համար որոշ չափով կարելի է ուսումնասիրել մեր պատմությունը։ Ժողովուրդ ջան, հարցը շատ տեղին էր, ուրեմն ամսու 5-ին Եթե դուք կարտացել եք, ես գտնվում էի մեր վարչապետի հետ Վրաստանի Երևանում, այնտեղ մենք հանդիպեցինք, ուրեմն Հայաստանի վարչապետի հետ, Հայաստանի ուրեմն նախագահի Սերժ Սարգսյանի, ու ես այդ հարցը բարձրացել եմ։ Հիմնականը ես խնդրել եմ, որպեսզի մեր ուսուցիչներին որակավորման համար անպայման ուշադրություն դարձնեն եւ վերապատրաստեն։ Երկրորդ հարցը եղել է հենց ուրեմն հայկական դասագրքերի, հայոց լեզվի եւ հայ պատմության հարցը։ Այդ հարցով ինձ նաեւ շատ մեծ ուրեմն աջակցություն ցույց տվել մեր մայր հայրենիքի ղեկավարությունը, այսինքն Վրաստանի, Հայաստանի նախագահը եւ մեր վարչապետը պարոն Գյորգի խոս տվեց, որ այդ հարցին շատ մեծ ուշադրություն դարձնի նախարարի հետ խոսելուց հետո։ Նախապես շնորհակալություն, ողջունի։ Շնորհակալություն։ Սուլդա գյուղում Հենզել Մկոյանը եւ նրա թիմակիցներն ավարտեցին այդօրյա քարոզարշավը։ Օրվա ընթացքում ընդունելություն իր հաճելի բնույթը չկորցրեց։ Յուրաքանչյուր սուլդացի ցանկանում էր խոսել թեկնածուների մասին, ներկայացնել հատկապես Հենզել Մկոյանի կատարած գործերը եւ խորհրդարանական ընտրություններին նրանց կողքը կանգնելուն պատրաստ լինել։
Կառավարության կողմից համամասնական ցուցակով առաջադրված Թեկնածու Սամվել Մանուկյան նոր ծնունդով ախալ քաղաքի շրջանից է, նույնպես ներկայ բնակիչների հետ հանդիպմանը, եւ հավաստիացրեց, որ ապագայում Հենզել Մկոյանի հետ միասին իր ժողովրդի կողքին ոչ թե խոսքով, այլ գործով կկանգնի։ Ձեր շուտ է ինչ-որ բաներ խոստումներ անել կամ ինչ-որ բաներ ասել, բայց ես ձեզ հավատացնում եմ, որ մենք մյուս հանդիպման, այսինքն ՍԻՄ ընտրվելուց հետո պարտիայի կողմից մեր ես շատ մեծ հույսեր եմ կապում, որ մեր մեծ պատժեշկա ունենք պետության կողմից, կարողանանք լուծել բոլոր հարցերը, որոնք մեր ժողովրդին տանջում են մինչև հիմա։ Այսօր Նինոջ Մինդայի գրեթե բոլոր գյուղերում մոտավորապես 80%-ով լուծված են բնակիչների սոցիալ-տնտեսական ու կենցաղային խնդիրները, ու դա Հենզել Մկոյանի մեծ փորձի ու ճիշտ աշխատանքի արդյունքն է։ Այսօր յուրաքանչյուր ախալ քաղաքի շրջանի բնակիչ ցանկանում է այդ փորձն օգտագործել իր շահիր համայնքին։ Փրաստանը հերթական անգամ նախընտրական գործընթաց է կատարվում։ Նախընտրական գործընթացը իրականացնում ենք այնպիսի ազնվորությունների հետ, որոնք քաղաքական անցյալ ունին, որոնք իրենց գործնեությունը ծավալել են նին մոտ ծմինդայում և իրենց գործնեությունը ուզում են նաև ընդարձակել ախալ քաղաքի շրջանում։ Պատկանավոր, որ Վրաստանի 17 տարի շարունակ գործող իշխանության հետ լեզու եկել է, բարեկեցիկ է դարձրել շրջանը, ապահովել է գազը, ապահովել է փողոցային լուսավորությունը, ճանապարհաշինությունը և այլ բազմաթիվ հարցեր։ Մեր շրջանը, հարգաժան գործող դեպուտատ, մեր շրջանը ձեր գործնեության հետ այնքան էլ ծանոթ չէ, բայց Վրաստան հերթից ձեր ունեցած գործնեության մասին մենք շատ տեղեկացված ենք։ Դուք հանդես եկեք որպես գործարար, դուք հանդես եկեք որպես պատգամավոր, որպես բարեգործ, հասարավոր մարդկանց ձեր անձնական գումարներից օգնելի, վիրահատությունների, անհրաժեշտության դեպքում, դպրոցների, մանկապարտեզների և այլ գործնություններ։ Վրացական երազանք, դեմոկրատական Վրաստան կուսակցությունը գործում է 41 համարի ներքո, և Հենզել Մկոյանը և Սամվել Մանուկյանը, նրանք մեր հարգաժան թեկնածուներն են, ես բոլորիդ հորդորում եմ, խնդրում եմ, որ պաշտպանենք 41-ներին, մեր կուսակցությանը, գործողներին և որպեսի որոշտարանում կազմին մեծամասնություն, իրենց սկսած քաղաքական գործունեությունը շարունակեն, ապահովելով դարձյալ ու կրկին աշխատավարձերի բարձրացում, ճանապարհաշինություն, ջրատարներ, ոռոգման համակարգերի ապահովում և սոցիալ-տնտեսական բոլոր գործընթացները, այնինչ պայել է 21-րդ տարի մաշտում, կարողանան ստեղծել, որ արտագաղթը կասեցվի, գյուղերը, ճավախքը վերստին ծաղկուն ապրի։ Մենք մաղթում ենք ձեզ հաջողություն, մեր աջակցություն անձամբ դուք կստանաք։ Երկու շրջանների հետ կապված ապագա ծրագրերով Հենզել Մկոյանը հանդես եկավ հասարակության առջև։ Նրա խոսքերը վստահություն ներշնչեցին Սուլդայի յուրաքանչյուր բնակչի։ Ես պարզապես պիտի ասեմ, որ այս բոլոր լավագույն գործերը բոլորը գիտեք, այստեղ մենակ փոքր երեխաները կարող են հեքիաթներին հավատալ, որ մի մատի շարժումով կարող է գազ գալ գյուղ, մեկ, երկու օրում դպրոց չիմվի։ Սա տևական աշխատանք է, որ սկսվել է արդեն Վրաստանում և ընթանում է մի քանի տարի։ Դուք հիշեցեք 90-ականների Վրաստանը, երբ որ Հենզել Մկոյանը 99 թվականին դարձավ պատգամավոր։ Ինչ երկիր էր, 7 ուտար թոշակ, 10-12 լար աշխատավարձ ամիսներով չէին տալիս, լույս չկար, հատ չկար, գազի, ջրի, ճանապարհի մասին խոս դինել չէր կարող։ Հիմա օրեցօր փոխվում է Վրաստանի դեմքը։ Վրաստան արդեն Եվրոպական միության լիիրավ անդամ է դառնում։ Արդեն հայացքը ձգել է դեպի արևմուտք և հավակնում է դառնալ աշխարհի ամենահետաքրքիր երկրներից մեկը։ Ես այսօր կանգնած եմ 17 տարվա Վրաստանի խորհրդարանի անդամի կողքին և ձեզ բոլորիդ կոչ եմ անում ևս 5-րդ անգամ նրան դարձնել մեր խորհրդարանի անդամ։ Կոչ եմ անում, որտեվ գիտեք ինչքան դժվար է Նինոջ Մինդացուն կոչ անել, որ ախալ քաղաք կա հիմա մեր
պատգամավոր աշխատելու, չէ՞ որ նա արդեն իր աշխատաժամանակի 70% ձեր վրա է ծախսելու։ Մենք պաստորեն մեր փորձառու պատգամավորին նվիրում ենք ախալքալակին, որ այս շրջանը դառնա ջավախքի լավագույն շրջան։ Սա պարզ է, չէ՞ ձեզ։ Եվ այն հոգատարությունը, որ ինքը ունի, իր համեստությունը ժողովրդի նկատմամբ, իր ընդունելությունը մարդկանց, իր վերաբերմունքը հասարակ մարդկանց նկատմամբ, իր չափավորությունը, կուշտ մարդ, մարդ, որը չի ձգտում ինչ-որ բան վերցնել, տանել, գիտեք, այդպիսի մարդիկ շատ ունենք, մարդ, որը ուզում է իր աշխատանքով, իր ծառայությամբ, այս բառի լավագույն իմաստով, իրոք ծառայել ժողովրդին, օգնել նրան, որ այդ ժողովուրդը կարողանա պատասխանել իրոք այս դարի ժամանակի, այս նոր ժամանակների խնդիրների, եթե ուստի չէ, արժանապատիվ մանկավարժ լինի, եթե հողագործ է, իմանա հողօգտագործման կանոնները, եթե բժիշկ է, կարողանա արժանապատիվ աշխատավարձ ստանալ, կաշառք չվերցնել ստիպված, մի խոսքով, այսօր մենք այդպիսի տեխնազուների հետ գործ ունենք, մեր մյուս տեխնազուն, որ կուսակցական ցուցակում է, դա մեր Մանուկյան Սամվելն է, հետաքրքիր երիտասարդ գործարար, ամենայն անձնավորություն, լավագույն շրջապատ, ընկերական, մարդկային, գիտեք ինչ, հայ երիտասարդի տիպար է, նա կարողանա լուծել շատ հարցեր, շատ խնդիրներ, որոնք ուզում են մեզ, իսկ հիմա խոսքը սիրով ուզում եմ տալ Հենզել Մկոյանին, համեցեք։ Սիրելի սուլդացիներ, ես այսօր, որ մեր դա սուլդա, զգացի ձեր աչքերի, ձեր այս լավ հանդիպումից, որ այսօր մեզ համար տոն է, այսօրվա համար ես ուզում եմ ձեզ հայտնել իմ շնորհակալությունը։ Ժողովուրդ ջան, ես 17 տարի եղել եմ Նինոս Վինդայի ժողովրդի համար, մեր ջավախքի համար ծառա, միշտ կատարել եմ ընդունելություն, եղել է, որ առավոտ ժամը 10-ից մինչև երեկոյան ժամը 10-ը կատարել եմ ընդունելություն, գիտեք ինչի համար, որովհետև ժողովրդի հետ պետք է շփվես, ժողովրդի պետք է հանդիպես, որ նրանց պրոբլեմները գիտենաս։ Դրա հիմնական քաջ արդյունքը նա է, որ վերջին 17 տարվա մեջ Վրաստանի պարլամենտի մեջ այդպիսի մեծամասնական պատգամավոր չկա, որ նույն ժողովուրդը 17 տարի նույն մարդուն ձայն դա։ Մենք գնում ենք 5-րդ անգամ։ Սիրելի սուլդացիներ, ես այս գյուղը շատ եմ սիրում, դուք շատ լավ ժողովուրդ եք, ես խնդրում եմ, որ դուք անպայման հոկտեմբերի 8-ին գնաք ընտրությունների ու ձեր ձայնը տաք մեր գործող, ուրեմն կառավարող իշխանությանը, կառավարող կուսակցությանը, չնայած այդ օրը շատ դժվար օր է ձեզ համար, որովհետև կարտոֆիլի բերկավակ է, ես լսեցի, որ շատերը ձեր խոտը դուն չեք բերել, բայց այդ օրը մի օր է, որը պետք է դուք լինեք մեր գործող կառավարող իշխանության կողքին, ժողովուրդ, ես խոսք եմ տալիս, որ ես կլինեմ միշտ ձեր կողքին, բայց այդ մի օրը պետք է լինեք դուք մեր կողքին, շնորհակալություն։ Ինչպես մնացած գյուղերում, այնպես էլ հարցերի և խնդրանք պահանջների տարապն անպակաս էր այստեղ։ Հիմնախնդիրները հիմնականում վերաբերվում են գյուղատնտեսությանը, կարտոֆիլի բերքը պետք է իրացնել։ Այս հարցի լուծմանը Հենզել Մկոյանը խոստացավ անդրադառնալ։ Պարոն Մկոյան ջան, մեմե հարցը մելի էսի։ Պարտոշկի այսի մոմենտ դասեն չբերեն, քիչը գոյնա այսի մեր գեղացի ցանելին, գդորեմ մեր քարտոլը մեր պետության մեջ ծախենք երկու կապեկ փարա։ Ժողովուրդ, ես մեր հայտարարությունը պետք է ունեմ, չիդեմ կարող է ինձի հաշվեք, որ պետք չէ այդ հայտարարությունը, ուրեմն թիվը տոշնի չեմ հիշե, բայց մեր թիվը մգար, որ ժողովրդը մոտենար ինձի գսերը, Հենզել ջան, կարտոֆի, արդեն եկել էր փետրվար ամիսը, կարտոֆիլը չենք կարողանում վաճառել, գոնե, ուրեմն, եթե կարելի 35 թետրիով վաճառենք, ուրեմն, ես մոտեցա ղեկավարությանը բոլորին, պրեզիդենտին, պարլամենտի նախագահին, բոլորին մոտեցա, ասի, գիտեք ինչ կա, այսօր ինչ որ դուք կատարում եք
ասենք դպրոց ենք կառուցում, ճանապարհ ենք կառուցում, կուլտուրայի տուն, մեր խեղճ գյուղացին դա այդքան չի ընդունի, իշքան, երբ որ ինքը իր բերքը տուն է բերել, չարչարանքով, պահել է մի քանի ամիս, եթե այդ բերքը փչացնի 20-30 տոննա կարտոֆիլը, նա դուրս լեսնի, նա այս մեր բոլոր երազները չեղյալ կհամարի, ինձ ուշադ-ուշադ էր լսեցին, ես այդ հարցը շատ ուրեմն խիստ դրեցի պետության առաջ, ասեցի, որ եթե այդ կարտոֆիլը այսօր Նինոս Մինդախալկալակը 100,000 տոննարով կարտոշկա ունի, որ չի վաճառում, այդ թիվը ու խնդրում եմ ճիշտ ավարտացեք, եթե մինչև ենք ասանք Խաշուրի ինձ զանգեցին, ասեցին, որ ուրեմն համ Թուրքիայից, համ Հայաստանից էլ կարտոշկա չին մեր գուծվի, որովհետև իրանց բերած կարտոշկայի մեջ հիվանդություն կա, ոչ պետությունը կանգնես ժողովրդի առաջ, ես ձեզ խոսք եմ տալիս, բայց չասեք թե ինչի ասեցի, չկա, ամեն ինչ կանեմ, ամեն ինչ, որպեսզի եթե ձեր կարտոֆիլը, որ ձեր քերդինքով դուք ստեղծել եք, աշխատել եք, որպեսզի նորմալ վաճառեք, ամեն կիլոգրամի համար ես անպայման կաշխատեմ, որ դուք դժգոհ չլինեք։ Ամեն մարդ իր ձայնի տերն է, սակայն պետք է կատարել ճիշտ ընտրություն, որպեսզի ապագա լինի հուսալի ձեռքերում։